Սերժ Սարգսյանը, եթե մնա պատմության մեջ որևէ կերպ, հավանաբար դա կլինի նախագահ, որը աշխարհի չեմպիոնն է էշեշ դուս տալուց։ Ես ավելի տխմար խոսող մարդ երևի չեմ հիշում կյանքիս մեջ, բոլոր հարցազրույցները, բոլոր պրես կոնֆերանսները, որտեղ ինչ ցույց են տվել, բոլոր լեզուներով ես մայթը խայտառակություն է։ Մարդը նայում, խղճում է Հայաստանը, մարդը նայում, ասում է, չէ, ես երկրում ներդրում անել չի կարելի, սենց ախմախ արա, ես խոսքը սենց կառուցող, ուզում է հայերեն, ուզում է ռուսերեն, մարդու շրջապատը ինչ պիտի լինի։ Ու ողբերգությունը և Սերժ Սարգսյանի, և հայ ժողովրդի ներանում է, որ որպեսզի ինքը իրան համոզի, երեխա վախտվանից երևի ասել են էլի, Սերժիկ, դու պիտի խելոքը լինես, այս մարդը ես իմ երեխա վախտվանից երազմա լինի ամենախելոքը, ու որպեսզի տենց լինի, իրան շրջապատում է պաթոլոգիկ իդիոտներով, ծախու բոզի վաստակներով, արա որոնց մեջ անգամ եթե մի երկու կապեկի խել կամ երկու հոգու մեջ, վախենում են սրան ասեն, Սերժիկ, դու մի գնա էլի, մի գնա, ես BBC, MBC, ընդե Սալավյով, ընդե ես իմ Պոզներ, Մոզներ, արա քու ինչ խելքի բաննա գնաս նստես խոսաս մեզ խայտառականես, արա դու մի գնա էլի այդ պամպ, արա ձև չկա, Սերժիկը պետի գեղում ցույց տա, որ ինքը արա ընդ սաղի մոտ խոսացող տղայա, եւ այլն կողքից ոչ մեկը չկա, որ ասի արա դու խայտառակություն ես, արա հայ տղա, դու ապուշի մեկն ես իրականում։